Կարգին սերիալ Սիրում են բոլորը Կարգին սերիալ Կարգին սերիալ Բարև ձեզ, ես Ջեման եմ, ես աշխատում եմ Կարագյոզյանների ընտանիքում և ստանում եմ դրա համար կոպեկներ։ Առաջ, երբ Արամիկի շորերի վրա հայտնվում են լաքաներ, ես օգտագործում էի թանկարժեք լվացքի փոշի։ Բայց հիմա ես գտա իրական լուծումը։ Այս կեղտոտ շորը ես կշպրտեմ նրա հոր դեմքին։ Այդ ինչեր ես քեզ թույլ տալիս քեզանից բարձր խավի հետ, Ջեմա։ Որ բարձր խավը նեիր, քո երեխուն մի քիչ շնորհք սովորեցնեիր։ Ախր բոլոր երեխաներն էլ չարություն են անում եւ կեղտոտում են իրենց շորիկները։ Հա, բոլոր երեխեքն էլ չարություն են անում ու կեղտոտում են իրենց շորերը, բայց միամիտ, իսկ քո երեխեն դա ինադու է անում։ Լավ, ես կխոսեմ Արամիկի հետ։ Չէ, հիմա արդեն ես կխոսամ Արամիկի հետ։ Ով է ձեզանից աջիկը։ Նախնական տվյալներով ես։ Աջիկ, կգաք ննջասենյակ։ Մի վարկյան, ես Վարդանին արդեն ասել եմ, որ նման ֆորմատի զվարճանքների ես չեմ մասնակցում ни за что։ Չէ, դուք ճիշտ չհասկացաք, նա ուրիշ բանի համար է ձեզ կանչում։ Ինչի համար Վարդանը ինձ կարող է կանչել իր ննջասենյակ։ Հասկանում եք, նա լրվել է։ Ինչ ա եղել։ Եթե գաք, ամեն ինչ ինքներդ կտեսնեք։ Ջեմա, իսկ դու գիտես, թե ինչ է նշանակում լրվել։ Չգիտեմ, բայց արի հետևիցս հեսա կիմանանք։ Կարգին սերիալ Սիրում են բոլորը Կարգին սերիալ Սիրում են 4 հոգի Կարգին սերիալ Ինչ է պատահել, ապիր։ Մեջ կսապրնում է, չեմ կարու շարժվեմ։ Դուք ջիջի եք խաղում։ Բայց մեր խաղացած ջիջին տարբերվում է քո իմացած ջիջից։ Աստեղ օրենքները մի քիչ ուրիշ են։ Ես հիմա մեջքդ կբացեմ։ Մոտիկ չգաս Ջեմա, ցավից մեռնում եմ։ Ճիշտ է ասում Վարդանը, Ջեմա, այստեղ պետք են պրոֆեսիոնալի ձեռքեր, հապա։ Արա դու վաբշե մոտիկ չգաս, թե չէ գլուխդ կջարդեմ։ Ավելի ճիշտ կդզվեմ նոր գլուխդ կջարդեմ։ Վարդան, ես գործից ուշանում եմ, պետքա գնամ, որ դզվես զանգի։ Վարդան, երեխայություն մի արա, թող ես քեզ մասաժ անեմ։ Մոտիկ չգաս արա։ Մի փախիր հմուտ ձեռքերից։ Հեռու մնաք։ Այո, դու անասուն չես արակ։ Կյանքը աստիճան է, Վարդան։ Մի օր դու վերևում ես, մի օր ներքևում։ Արա ես ցավից սատկում եմ, դու կավենի վիշլիգա ես խաղում։ Ոչ, ուղղակի տիեզերքում կա արդարություն։ Այս ցավը քո անվերջ շնանալու երկրային պատիժն է։ Հիշում ես, որ քեզ խոսք էի տվել, որ գլուխը ջարդելու եմ։ Ահա։ Հենց դզվեցի տիեզերական մասշտաբով եմ գլուխը ջարդելու։ Ինչպես ես դու ապաքինվելու, եթե չես թողնում, որ ես քեզ օգնեմ։ Ու չեմ էլ թողելու, քիչ տարեք նորմալ բժիշկների մոտ։ Լավ, քաղքենի։ Եթե դու չես վստահում քո սեփական եղբորը, ես քեզ կտանեմ հիվանդանոց։
Էս ինչ մարդ ես դու Վարդան, քո սպանյում կարա կատարվի տարբեր բաներ, բայց ձեները միշտ նույնն է։ Marky serial. Չեմա թողել չեմ կարում։ Ատիկ ձեռդ քաշի, իսկ դու մի քիչ թեքվի Վարդան։ Աջիկ դու ֆրա գնա դեմից։ Ախ, մի ճանկրի Վարդան ցավում է։ Խեղճ Ջեմա, այդ ինչ աշխատավարձ ես տանում, որ սրան համաձայնվել է։ Արես ինչա ուզում, արես ինչա անում, արես ոնցա ցավում։ Ես կգնամ մեքենայի բանալիները կբերեմ։ Ես էլ գնամ կուխնի լիքը գործ կա։ Ոնց ես, հոպար։ Ասում եմ ոնց ես, հոպար։ Հոպար ինչ եղավ։ Արամիկ, ինչ արեցիր դու հոպարին։ Ոչ մի բան, մի հատ շոլոկը թրո։ Արամիկ, դու հենց նոր մեռնելուց պրծար։ Քո բախտը բերեց, որ հոպարը ընդհանրապես չի կարողանում շարժվել։ Աշրան ոնց եմ ես կեզանի։ Ես հասկացա Վարդան։ Ադիկ, բա ավտոնով է քշելու։ Վարդանը չի կարա։ Ես կքշեմ։ Դու։ Ես դոսաֆի դասընթացների եմ գնացել։ Я справлюсь с железным конем։ Աչքիս այսօր Վարդանի վերջին օրն է։ Marky serial. Կամաց քշայ հորդ։ Կգնաս բաբույթ սիգնալ կտաս։ Ինչքան լակոտ կան ասկում է ռուլին։ Քեզով ա թողել մեքենաս քշես։ Մի անհանգստացիր Վարդան։ Машина зверь водитель ас։ Աս, արա մաշինը զվեր վաջիցել անասուն։ Դու որդ ես մեքենա քշել սովորել։ Մոռացար դոսաֆիս կուրսերը։ Կարևորը դու չմոռանաս։ Էս չես անում արա։ Հանգիստ քշայ հաստավիս։ Գիտի բարբիսովա իրան ամեն ինչ կարելի է։ Աջիկ իշի, եթե ինքը բրաբուսով է, իրան ամեն ինչ կարելի է։ Լավ պրտե այդ մասը։ Չեմ ես կյանքում առաջին անգամ եմ լվացքանում։ Ես քեզ խոսք եմ տալիս, որ էսի վերջինը չի։ Հեսա որ պապան գա, ես իրեն կասեմ, թե ոնց ես դու ինձ ստիպել լվացքանել։ Պապատ էլ շատ բան կունենա քեզ պատմելու։ Ոնց եմ ստիպել, որ պոլերը լվա, հետո դուրս չի եկել, մի անգամ էլ լված։ Ջեմ, այս մի բան չեմ հասկանում։ Դու ես տան աշխատանքից, բայց բոլորը քեզանից վախենում են։ Ոչ բոլորը։ Այ Վարդանը չի վախենում, հարգում է։ Արաբի կարագացրա, հալաս վիդրներ դու ջինսերը դեր պիտի լվաս։ Marky serial. Այստեղից աչ։ Աջիկ ստեի աչը փագա։ Վարդան հիշիր աչը միշտ բաս է։
Արը կբռնեն։ Մի անհանգստացիր, որ բռնեցին ես տեր եմ։ 11:99 աշկաշեք կանգնել։ 11:99 աշկաշեք կանգնել։ Կանգնիարա։ Աջիկ, Ինչ։ 11:99 իմ մաշնի համարներն է։ Եվ ինչ։ Աչքաշի կանգնյարա։ Parking Serial. Ջեմա, իմ շոյրը հասկացա։ Իսկ ամաններ ինչ եմ ես լվանում։ Ստացվում է, որ քո փոխարեն աման եմ լվում։ Չէ, Արամիկ, դու քո հոր փոխարեն ես ամանները լվում։ Իսկ չեմ կարա գնամ Վարդանոպարի փոխարեն մի քիչ քնեմ։ Չէ, դու հələ բալկոն ունես սոֆայի փոխարեն մաքրել։ Իսկ հետո Այ հետո նոր կարաս սեդա տատուտ փոխարեն ամբաղ-զաբաղ խոսաս։ Քիչ լցրա այդ ամանի հեղուկը, աշխարի վերջը չի։ Ջեմա, դու հավատում ես, որ 2012-ին աշխարհի վերջն է գալու։ Իմ համար աշխարի վերջը արդեն եկել է։ Եկելա։ Երբ։ Երբ հայտնվեցին պլաստմասե շշեր, որոնց վրա գրած է շիշը ետ չի ընդունվում։ Parking Serial. Սիրում են բոլորը։ Parking Serial. Սիրում են բոլորը։ Parking Serial. Եթե այսպես շարունակվի, մենք Եվրամիություն չենք մտնի։ Այս ինչ խայտարակություն է, ես այս հարցը այսպես չեմ թողնի։ Աջիկ ինչ ա եղել, ինչ ենք մենք տանը։ Մենք չհասանք հիվանդանոց Վարդան։ Չասանք։ Որ դու աշկ քաշեցիր ես ընգա, ու էլ բան չեմ իշում։ Այդ գայշնիկ էտ ինչ եղավ։ Աղ, Էլի մեջ կտա։ չէ, շտրաֆի թիվը տեսա։ Բա մեկինան որտես կանգնեցրե։ Մեքենան տարել են Տուգանային հրապարակ։ Մեզ պետավտոտեսուչներն են տուն բերել։ Ես զանգեցի բժիշկին տուն կանչեցի։ Արա մեկինան են չեն տարել Տուգանային հրապարակ։ Չգիտեմ, ես նրանց ցույց տվեցի դոսաֆի դասընթացների սերտիֆիկատը։ Այսինքն պրավ են։ Ոչ, սերտիֆիկատը, բայց նրանք պրավան էին ուզում, իսկ ես չունեի։ Անկեղծ ասած ես մի քիչ բորբոքվեցի և զանգեցի մարդու իրավունքների գրասենյակ։ Նրանք էլ դրանից բորբոքվեցին և մեքենան տարան Տուգանային հրապարակ։ Աջիկ դու հավատում ես Աստծուն։ Այո, իսկ ինչու ես դու դա հարցնում։ Դե ուրեմն սկսի աղոթելը, որ իմ մեջքը չդզվի, թե չէ որ դզվեց։ О, какие люди в Голливуде! Привет, Спартак! Привет, Аркаша! Ոնց է Սպարտակիադը։ Լավ եմ, Արկանզաս։ Եվ որ քամիներն են քեզ բերել այստեղ։ Հարավ-ավստրալական մուսոնները։ Սա է մեր հիվանդը։ Շատ անտրամադիր եք երևում։ Այսօր հետը սիրեկըտ վատ բանն ա եղել։ Առողջական պրոբլեմներ, մեքենաս են պլաշատ կատարե ու դու։ Մի անհանգստացեք, ես գայում ծանոթ ունեմ, մենք այդ հարցը կլուծենք։ Սպարտակ, հենց քո ծանոթն է տարել մեքենան Տուգանային հրապարակ։ Ես ուրիշ ծանոթ կգտնեմ գայում։ Իսկ դու կարող ես ուրիշ բժիշկ գտնես մեջքս բուժի։ Իսկ ինչ է եղել ձեր մեջքին։ Նույն բանը ինչ որ եղել էր Եղիշե Չարենցին 1937 թվականին։ Այսինքն Այսինքն բռնվել ա։
Իսկ ինչ էիք անում, որ ձեր մեջ կբռնվեց։ Նույն բանը, ինչ որ դու հիմա անում ես իմ ուղեղի հետ։ Այսինքն, Աջիկից դու ծանոթ բժիշկ չունես։ Վարդան, մենք ուրիշ բժիշկի չենք դիմի, Սպարտակը լավագույնն է, ապա սպարտականցիր բուժիչ գրոհի։ Չկպնես ինձ արա։ Մի լսի նրան, ես կբռնեմ, դու կբուժես։ Թողեք։ Խոս, թազազան, ես դրել։ Բլութութս միացնեմ կցի մոտս։ Կարգին սերիալ, Սիրում են բոլորը։ կարգին սերիալ, Ասում են 4 հոգի։ կարգին սերիալ, Ես քեզ կհեռացայնեմ, Սպարտակ։ Հո արա եզո ջան։ Ասա Վարդան, Գոյ չեմ արա երկում եմ։ Հորովել։ Հորի լորի հորովել։ այդ ինչու սկսեցի ժողովրդական երկել Վարդան։ Աջիկ ես նոր հասկացա, թե ինչ են մեր պապերը տխուր երկեր երկել։ Իրանց սաղի մեջքերը բռնված ա եղել։ Գնացել են դաշտ, գործ են արել, մեջքները բռնվել ա ու սկսել են տխուր երկել։ Հորովել։ Հորի լորի հորովել։ Վարդան, սիրտս կտոր է լինում քեզ այս վիճակում տեսնելուց։ Գոնե հորովելը մի երկիր տնաշ չեն։ Գիտես աջիկ, մեջքս որ բռնվեց, ես աշխարհին սկսեցի ուրիշ աչքերով նայել։ Մի տեսակ սենց ցավից չռած աչքերով։ Առավոտվանից որ դու ինձ անընդհատ գցում էիր, հետո այն էշի տաղետ եկավ թռավ շալակս։ Հետո որ մեքենայի մեջ ընկա, ես այդ սաղ ընթացքում մտածում էի հարազատ մարդ հասկացողության մասին։ Օրինակ դու աջիկ, իմ հարազատ եղբայր, իմ նեղ օրերի 5000 դրամանոց եղբայր։ Ինչ ես դու պատրաստ հանուն ինձ։ Ամեն ինչի Վարդան, քո ցավը իմ ցավն է, քո մրմուրը իմ մրմուրն է, քո մորմոքը իմ մորմոքն է։ Այսինքն շարունակելով միտքդ, կարելի է ենթադրել, որ իմ ճիշիկը քո ճիշիկն է։ Ինչ ես ուզում դրանով ասել։ Ուզում եմ ասել, որ զուգարանալ եմ ուզում արա։ Ահա։ Աջիկ քեզ այն շատ բան չի պահանջվում։ Ուղղակի ինձ թև ու թիկուն կեղի, որ զուգարանում չընկնեմ։ Լավ, ես կգամ, բայց պայմանավորվեցինք միայն թև ու թիկունք, կրկնում եմ թև և թիկունք։ կարգին սերիալ, Բարև ձեզ իմ անարժան զավակներ։ Պրետ, մամ, ինչու ես այս ժամին եկել։ Ես կողքի շենքում գործ ունեի, որոշեցի մտնել ձեզ էլ տեսնել։ Մամ, դու գիտես, որ ես փող եմ հավաքում, Ինչի համար, Վարդան։ որ այդ կողքի շենքը առնեմ, քանդեմ ու տեղը ոչ մի բան չսարքեմ, որ դու էլ կյանքում այդ շենք գործով չգաս։ Ես ենթադրում էի, որ դու ինձ շատ ես սիրում։ Իսկ ուր է գնում իրար այդ փաթաթված աջիկ։ Մենք զուգարան ենք գնում, մայրիկ։
Երկուսով։ Այո, ես զուգարանում Վարդանին պետք է թև ու թիկունք լինեմ։ Զուգարանում թև ու թիկունք ադիկ։ Մամուլ, Վարդանի մեջքն է բռնվել։ Իսկ ինչու է Վարդանի մեջ կբռնվել։ Դե ծանրություն եմ բարձրացրել, բռնվելա։ Ադիկ, ինչու ես թողնում, որ քո ճիվախ փոքրամարմին եղբայրը ծանրություններ բարձրացնի։ Ման, բայց ես ինչ անեմ։ Ինքը փակվում է իր ննջասենյակում, նորը ծանրությունները բարձրացնում է։ Լավ, իսկ ուր է Արամիկը։ Արամիկին այսօր ջեման է տիրություն անում։ Դուք Արամիկին վստահել եք այդ Ռամիկին։ Օրովել։ Օրի, օրովել։ Քեզ ինչ եղավ Վարդան։ Ծանջվում եմ, մամ։ Չես մոռացել, չէ՞, ես ու աղբերս ուր էի գնում։ Լավ, դուք գնացեք, ես էլ կգնամ Արամիկի մոտ։ Ուստաս են ծուղիղ ու աջ։ Կարգին սերիալ, Այս ինչ ես անում Արամիկ։ Ուկրաինական բուրշ եմ պատրաստում, կազակների ռեցեպտով։ Էդի որ պրծնես ես սոխերն էլ անպայման կկտրես։ Ջեմա, ինչ է այստեղ կատարվում։ Արամիկը լված իրա շորերը, ամանները, մաքրեց տունը, հիմա էլ ուկրաինական բուրշ է պատրաստում կազակների ռեցեպտով։ Դու գործից դուրս ես եկել Ջեմա։ Չէ, ուղղակի փոխանցում եմ Արամիկին իմ անգնահատելի, բայց ցածր վարձատրվող աշխատանքային փորձը։ Ես Արամիկի ապագան մի քիչ այլ ձևի էի պատկերացնում Ջեմա։ Կարող է ես մի քիչ մեծամիտ եմ, բայց ես կուզենայի, որ Արամիկը բժիշկ դառնար։ Տատի, ես էլ եմ ուզում բժիշկ դառնամ, իսկ Ջեման չի թողում, զորով ստիպում է, որ իր գործերը անեմ։ Ես թույլ չեմ տա, որ նման ֆեոդալական կարգեր հաստատվեն այս տանը։ Հայր եւ տղա գերի են ընկել ձեր ձեռքը։ Ադիկը Վարդանի զուգարանում է, թև ու թիկունք լինում, Արամիկը խոհանոցում է ստրկություն անում։ Սեդա ջան, ես այդ ամսական 80,000 դրամը ստանում եմ մենակ Վարդանի հետևից հավաքելու համար եւ այդ փողի մեջ չի մտնում քոչվոր ցեղի առաջնորդը ու իր տղեն։ Դե ուրեմն, ես այդ երեխային կտանեմ իմ տուն, որ դու նրան էլ չշահագործես։ Արամիկ, գնացինք։ կարգին սերիալ, Ջերանս դու ես, խա, արևուտ գուրբան, խուր։ Վարդան, բայց դու խոսք էիր տվել, որ միայն թև ու թիկունք։ Սրտիդ մոտիկ մի ընդունի, աջիկ, եթե դու իմ վիճակում ելներ, ես քո համար կարեի նույնը, ինչ որ դու իմ համար արեցիր զուգարանում։ Քո մեջքի ցավերի հետ կապված ինչ որ մի բան պետք է անել։ Ես չեմ դիմանա երկրորդ էքսպեդիցիային դեպի զուգարան։ Արի ես Սպարտակին ետ կանչեմ, նա կգա քեզ կբուժի։ Սպարտակին։ Վարդան, Սպարտակը միակն է, որը կարող է քեզ բուժել, համաձայնվիր։ Զանգեմ Սպարտակին։ Ոչ մի դեպքում։ Կանչի Ջեմային տարեք ինձ իմ սպալնից։ կարգին սերիալ, Սիրում են բոլորը։ կարգին սերիալ, Արամիկ, վերևի անկյունը կեղտոտ է, ավելի ուշադիր մաքրի։ Արես ինչ էր անում,
Շատ լավ է։ Սպասի մի աշապրակ ջիլի, սկզբից դու մտի հետո ես կմտնեմ։ Ահ, չեմ այլի սկսեցիր, դու լրի վայրենի ես։ Վարդան թեքվիր։ Չեմ կարա դու թեքվի։ Որ ես թեքվեմ այսօրվա զուգարանի պատմությունը կկրկնվի։ Այսպես լավ, ահա։ Ջեմա, արի ավելի լավ է ես և դու տեղերով փոխվենք։ Թքած, Վարդանում են վերև, կարող է հետաքրքիր լինի։ Կարգին սերիալ, Սիրում են բոլորը։ կարգին սերիալ, Ասում են 4 հոգի։ կարգին սերիալ